Բարի լույս սիրելիներս, մի օր երեք եղբայրներ մի փոսի մեջ նկատեցին երջանկությանը։ Առաջին եղբայրը նրանից շատ փող խնդրեց, փողը վերցրեց ու հեռացավ։ Երկրորդ եղբայրը գեղեցիկ կին ուզեց, գլուխը կորցրած այդ կնոջը վերցրեց ու հեռացավ։ Երբ երրորդ եղբայրը մոտեցավ, երջանկությունը հարցրեց. «Իսկ դու ինչ ես ուզում»։ Իսկ եղբայրը հարցրեց. «Ես ինչ կարող եմ քեզ համար անել»։ Երջանկությունը ասաց. «Ինձ այստեղից հանիր»։ Երիտասարդը ձեռքը մեկնեց, երջանկությանը հանեց, պտտեց ու հեռացավ, իսկ երջանկությունը գնաց նրա ետևից։ Շատ հաճախ մենք մարդիկս այլ տեղում ենք փնտրում երջանկությունը, կամ երջանկությունից այլ բան ենք խնդրում. փող, գեղեցիկ կին, հարստություն, պաշտոն, փառք, հանրահայտ լինել, բայց մոռանում ենք, որ երջանկությունը, եթե դու պարզապես ձեռք մեկնես, քո հետևից կգա։ Եվ երջանկությունը պարզ բաների մեջ է, բարդ բաների մեջ չէ։ Եվ ոչ էլ պետք է դրա համար աշխարհներ փոխես, երկիրդ փոխես, տունդ փոխես, աշխատանքդ փոխես, որ երջանկություն ունես։ Երջանկությունը սկսվում է մարդու սրտի մեջ տեղի ունեցող փոփոխությունից, երբ որ մարդը հասկանում է, թե ինչի համար է ծնվել և որն էր կյանքի նպատակը, և ինչ պետք է անի այս աշխարհի մեջ այդ խաղաղության միջոցով գտնելու իր իրական երջանկությունը։ Քրիստոնյայի համար ամենամեծ երջանկությունը Հիսուս Քրիստոսին ունենալն է։ Եթե դու ունես Հիսուս Քրիստոս, Հիսուս ասում է, ինչ որ խնդրեք հորից իմ անունով, ամեն ինչ կստանաք։ Եվ եթե ասում է, դուք նախ փնտրեք երկնքի արքայությունը, մնացած ամեն ինչը ձեզ ավելիով կտրվի։ Մենք այդ ավելին փնտրում ենք, բայց մոռանում ենք, թե ով է տվող այդ ամեն ինչի։ Եվ մենք շատ հաճախ տվածից ենք ուրախանում, քան տվողով։ Մոռանում ենք, որ եթե տվողը չլինի, նա ոչինչ չտամես, ինչքան էլ մենք ունենանք, մենք չեն կարող երջանկությունը մեր գտնել։ Մենք կարող ենք շատ փող ունել, ինչպես առաջին եղբայրը խնդրեց, բայց երբեք խաղաղություն ու հանգստություն չունենալ։ Կարող ես գեղեցիկ կին ունենալ, բայց երբեք ընտանիքդ չլինի ընտանիք, և դու չկարողանաս գտնել ընտանեկան քո ջերմությունը։ Եվ երրորդ տիպես, եթե դու կարողանաս հանել երջանկությունը փոսի մեջից, որին դու երբեմն թաքցնում ես, երջանկությունը միշտ քո հետևից կգա։ Ուրեմն թույլ տվեք, որ երջանկությունը գա ձեր հետևից, և դուք մի վախեցեք երջանկության հետ խաղաղության մեջ ապրել։